Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարի երեկո։ Ոստիկանության ծառայողների աշխատանքի լավագույն արդյունքը հանցագործության կանխումն է։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզների միջոցառումը բարեհաջող ավարտի հասավ նոյեմբերի 16-ին։ Հնարավոր զինված բախումը կանխվեց։ Ինչ մնում է հայտնաբերված ապօրինի ատրճանակին, ապա դրա հետևանքները դեռ քննության առարկա են։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի ծառայողները ծավալուն օպերատիվ միջոցառումների շնորհիվ հավաստի տեղեկություններ էին ստացել, որ այսպես ասած քրեական հեղինակություն համարվող մի քանի անձ նոյեմբերի 16-ին պատրաստվում են հանդիպել պարզաբանումների համար։ Հավաստի տվյալներ կային նաև, որ նրանք ապօրինի զենք զինամթերք ունեն եւ հնարավոր է, որ պարզաբանումներն ավարտվեն զինված բախումով, ինչը կանխվեց։ Օպերատիվ տեղեկությունների իրացման արդյունքում նոյեմբերի 16-ին ժամը 18:15-ի սահմաններում Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզներն ու հատուկ նշանակության գումարտակի ծառայողները մայրաքաղաքի Միասնիկյան պողոտայում հայտնաբերեցին ու մեքենայով հանդերձ ոստիկանության կենտրոնական բաժին ենթարկեցին 3 տղամարդու՝ 35, 37 եւ 39 տարեկան, երեքն էլ Երևանի բնակիչ։ Խուզարկությամբ նրանցից մեկի մոտից հայտնաբերվեց Մակարով ատրճանակ 6 փամփուշտով։ 37-ամյա տղամարդու մոտից հայտնաբերվել է ապօրինի զենք զինամթերքը, ձերբակալվել է։ Տոյոտան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք, նշանակվել է փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մայրաքաղաքում պարեկների ամենօրյա եւ շուրջօրյա ծառայությունը շարունակում է արդյունք տալ։ Հերթական արդյունքը նոյեմբերի 16-ին էր։ Նրանց ջանքերի շնորհիվ հայտնաբերված ապօրինի հրազենն այլևս չի դառնա հանցագործության կամ դժբախտ պատահարի պատճառ։ Բարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները նոյեմբերի 16-ին ժամը 9:30-ի սահմաններում Գայի պողոտայից ապօրինի զենք զինամթերք պահելու կասկածանքով մեքենայով հանդերձ ոստիկանության Նոր-Նորքի բաժին բերման են ենթարկել Աբովյան քաղաքի բնակիչ 33-ամյա տղամարդու։ Նա մեքենայի սրահից ներկայացրել է առանց գործարանային համարի Կալաշնիկովի ինքնաձիգ 2 փամփշտատուփ, լիցքավորված 57 փամփուշտով։ Բերման ենթարկվածի հայտնածով ինքնաձիգն ու զինամթերքը 2020 թվականի հոկտեմբերին գտել է քարվաճառում։ Դեպքի առթիվ քրեական գործ է հարուցվել, նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն։ 33-ամյա տղամարդը ձերբակալվել է։ Կրկին հորդորում ենք ապօրինի զենք զինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Ապօրինի պահվող հրազեներ կիրառվել նաև Արարատում նոյեմբերի 7-ին։ Կենցաղային վեճը կարող էր խաղաղ ելք ունենալ, եթե կողմերից մեկի մեքենայում չլիներ կրակելու պատրաստ հրացանը։ Նոյեմբերի 7-ին ժամը 18:30-ին Արարատ բժշկական կենտրոնից ոստիկանության Արարատի բաժին ստացվել է հաղորդում, որ ստորին վերջույթների հրազենային վերքեր ախտորոշմամբ բուժօգնության է տեղափոխվել Արարատ քաղաքի բնակիչ 56-ամյա մի տղամարդ։ Մեկնել է բաժնի օպերատիվ խումբը, բաժնի եւ մարզային վարչության ղեկավարներ ու փորձագետ։ Արարատի մարզային վարչության եւ բաժնի աշխատակիցները համատեղ իրացնելով ստացված օպերատիվ տվյալները պարզել են, որ ահազանգից րոպեներ առաջ Արարատի Սալակիցների փողոցում կենցաղային հարցերի շուրջ ծագած վիճաբանության ժամանակ Ոսկետափ գյուղի բնակիչ 38-ամյա մի տղամարդ իր մոտ ապօրինի պահվող երկփողանի հրացանով մեկ անգամ կրակել է տուժածի վրա, ինչի հետևանքով էլ նա ստացել է վնասվածքներ։ Հետագա միջոցառումների արդյունքում ահազանգից մոտ 1 ժամ անց իր վարած ՎԱԶ 2121 մակնիշի մեքենայով հանդերձ կրակողը բերման է ենթարկվել ոստիկանության Արարատի բաժին, որտեղ խոստովանել է արարքը։ Հրացանը հայտնաբերվել է մեքենայում եւ առգրավվել, հարուցվել է քրեական գործ, 38-ամյա ոսկետափցին ձերբակալվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հրազենի կիրառմամբ հանցագործությունների գերակշիռ մասը կատարվում է հենց ապօրինի պահվող զենք զինամթերքով։ Քիչ չեն նաև դրանց հետ կապված դժբախտ պատահարները։ Նման դեպք ու պատահարներից խուսափելու, հասարակական կարգը պահպանելու եւ քրեածին իրավիճակը վերահսկելի պահելու նպատակով էլ ոստիկանությունը շարունակում է ակտիվ քարոզչություն ապօրինի զենք զինամթերքը կամավոր հանձնելու ուղղությամբ։ Վերջին օրերին տարածքային ստորաբաժանումներում զենք զինամթերք հանձնելու դեպքերն ամփոփել ենք մեկ տեսաշարում։
Ոստիկանության Արարատի մարզային վարչության Արարատի, Արտաշատի և Մասիսի բաժինների ծառայողների արդյունավետ բացատրական աշխատանքի շնորհիվ Արարատի բաժնում արձանագրվել է Կալաշնիկովի ինքնաձիգի և զինամթերքի կամավոր հանձնման դեպք։ Արտաշատի բաժնում Բելկա մոդելի ակոսափող հրազենի, իսկ Մասիսի բաժնում զինամթերքի, այդ թվում տարբեր տեսակի նռնակների կամավոր հանձնման դեպք։ Կալաշնիկովի ինքնաձիգի կամավոր հանձնման առումով արդյունավետ էր նաև ոստիկանության Սիսիանի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը։ Ինքնաձիգի տեղն ասած քաղաքացին հայտնել էր, որ ինքն Արցախյան պատերազմի մասնակից է։ Գավառի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում էլ Գավառում բնակվող մի տղամարդ կամավոր հանձնել է գործարանային արտադրության ատրճանակ, տարբեր տեսակի նռնակներ ու փամփուշտներ։ Գործարանային համարով տարբեր տեսակի հրացաններն էլ ոստիկանության Իջևանի բաժնում կամավոր հանձնել է Ակնաղբյուր գյուղի բնակիչներից մեկը շնորհիվ Իջևանի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի։ Եղեգնաձորի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ եւս արձանագրվել է գործարանային համարով հրացանի կամավոր հանձնման դեպք։ Առանց խզակոթի ակոսափող հրազենի եւ զինամթերքի կամավոր հանձնման դեպք է արձանագրվել նաեւ Սպիտակի բաժնում։ Այս դեպքում եւս բաժնի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ։ Ոստիկանության Նոր-Նորքի բաժնի Ավանի բաժանմունքի ծառայողները նույնպես բացատրական աշխատանք են իրականացրել, ինչի շնորհիվ մի քաղաքացու հայտնած վայրում հայտնաբերել են ինքնաշեն հրազեն ու զինամթերք։ Նշանակվել են փորձաքննություններ, կրկին հորդորում ենք ապօրինի զենգզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Այժմ անդրադառնանք գույքային հանցագործությունների։ Այս թողարկման համար առանձնացրել ենք բնակարանային գողության 2 դեպք, որոնք բացահայտել են Մասիսի և Իջևանի ոստիկանները։ Նոյեմբերի 15-ին կեսգիշերից քիչ անց ոստիկանությունը ահազանգ ստացվեց Արարատի մարզի Արբադ գյուղի մի բնակչուհուց։ Նա հայտնեց, որ քիչ առաջ անհայտ մեկը մտել է իր տուն և գողացել պայուսակը։ Դեպքի վայր մեկնեց ոստիկանության Մասիսի բաժնի օպերատիվ խումբը, կատարվեցին անհրաժեշտ բոլոր միջոցառումները։ Տեղազննումը ցույց տվեց, որ տուն են մտել եվրոպատուհանը հրել բացելու միջոցով։ Արդյունավետ էր նաև տուժած տանտիրուհու հետ զրույցը, ինչից հետո ոստիկաններն արդեն վարկած ունեին։ Գիշերվա ժամը 4-ին մոտ բնակարանային գողությունն արդեն բացահայտված էր։ Գողություն կատարելու կասկածանքով բաժին բերման ենթարկված Արբադ գյուղի բնակիչ 30-ամյա տղամարդը խոստովանեց, որ նոյեմբերի 14-ին ժամը 22:40-ի սահմաններում պատուհանից մտել է տուն և խոհանոցից գաղտնի հափշտակել կաշվե պայուսակը, որի մեջ եղել է 32,000 դրամ օծանելիք, հեռախոսի լիցքավորիչ ու փաստաթղթեր։ Գողոնը մասամբ հայտնաբերվել է։ Տղամարդը ներկայացվել է Մասիսի քննչական բաժին, հանգամանքները քննությամբ պարզվում են։ Նոյեմբերի 14-ին կեսգիշերից քիչ անց Իջևան քաղաքի Թուխիկյան փողոցի մի բնակիչ ոստիկանության Իջևանի բաժնում տվել է հաղորդում, որ նախորդ օրվա երեկոյան օգտվելով տան դուռը բաց լինելու հանգամանքից մտել են տուն և շների համար առանձնացված սենյակից գողացել դոբերման ցեղատեսակի շան 12 ձագ։ Դեպքի վայր է մեկնել բաժնի օպերատիվ խումբը, ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ստացված տեղեկությունն իրացնելիս ահազանգից մոտ 3 ժամ անց գողություն կատարելու կասկածանքով բաժին բերմանը ենթարկվել Իջևանի Տերյան փողոցի բնակիչ 18-ամյա մի երիտասարդ։ Բացատրական աշխատանքից հետո նա խոստովանել է, որ ինքն է հրել ու բացել առանձնատան լուսամուտը և գողացել շան ձագերը, որոնց տեղափոխել է Իջևանի Բլբուլյան փողոցի վերջնամասում գտնվող վագոն տնակ։ Շան ձագերը հայտնաբերվել և հանձնվել են օրինական տիրոջը։ Հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Օրերս կողոպուտի դեպքեր եղել մայրաքաղաքի կենտրոնում։ Մի տղամարդ խանութից բացահայտ հափշտակել էր հագուստներ և դիմել փախուստի։ Աշխատակցուհին էլ փորձել էր հետևել նրան։ Հայտնի չէ, թե ինչով կավարտվեր խանութից դուրս տեղափոխված հետապնդումը, եթե մոտակայքում չլիներ ոստիկանության զորքերի ծառայողը։ Նոյեմբերի 17-ին ժամը 20:23-ի սահմաններում ոստիկանության զորքերի զորամասերից մեկի ծառայություններից մեկի պետ Անդրանիկ Նիկողոսյանը մայրաքաղաքի Ագաթան Գեղոսի փողոցում նկատել է հագուստը ձեռքին փախչող մի երիտասարդի, որին հետապնդել է մի աղջիկ։ Երիտասարդը վազելիս նետել է հագուստը։ Ոստիկանության զորքերի ծառայողը հետապնդել ու բռնել է նրան, ապա կողոպուտ կատարելու կասկածանքով բերման ենթարկել ոստիկանության կենտրոնական բաժին։ Պարզվել է, որ Երևանի 21-ամյա բնակիչ բռնվելուց վայրկյաններ առաջ Ագաթան Գեղոսի փողոցի խանութներից մեկում բացահայտ հափշտակել էր 8 տաբատ ու փախել։ Խանութի աշխատակցուհուց ընդունվել է հաղորդում, դեպքի առթիվ քրեական գործ է հարուցվել, բերման ենթարկված երիտասարդը ձերբակալվել է, գողոնը հայտնաբերվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։
Տան պայմաններում պատրաստված ալկոհոլային կեղծ խմիչքների, հատկապես օղու եւ սպիրտի պատճառով թունավորման, այդ թվում մահվան դեպքերը արձանագրվում են։ Քննությունը դեռ կպարզի, թե օրերս առգրավված առանց ակցիզի օղին ինչ ծագում ունի, իսկ Տաշիրի ոստիկանների բացահայտման շնորհիվ հայտնաբերվել է 301 շիշ անակցիզ, այսինքն թե անհայտ ծագման օղի։ Նոյեմբերի 15-ին ոստիկանության Տաշիրի բաժնի ծառայողները տվյալներ էին ստացել, որ Տաշիրում մի քաղաքացի անհայտ ծագման օղի է վաճառում։ Նույն օրը Տաշիրի Երևանյան փողոցում ոստիկանները ստուգման նպատակով կանգնեցրել են Վանաձորի մի բնակչի Մերսեդեսը։ Մեքենայի ստուգմամբ հայտնաբերվել է առանց համապատասխան ակցիզի այլ պետության ապրանքանիշերի պիտակներով 60 շիշ օղի։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության Տաշիրի բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Նյութերի նախապատրաստման ընթացքում մեքենայի բեռնախցիկում հայտնաբերվել է դարձյալ այլ պետության ապրանքանիշերի պիտակներով 241 շիշ օղի։ Ձեռնարկվում են միջոցառումներ հայտնաբերված օղու ծագման եւ ձեռքբերման աղբյուրը պարզելու ուղղությամբ։ Կատարվում է քննություն։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Եվ կրկին անդրադառնանք պարեկների ծառայությանը։ Նրանց ուսերին է նաև ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման գործառույթը, իսկ անվտանգությունը մեծապես կախված է նաև հետիոտներից։ Գետնանցումների վրայով կամ վերնանցումների տակով փողոցն անհոգ հատող կարգազանց հետիոտներ ցավոք դեռ կան։ Ավելի անիմաստ վտանգ դժվար է պատկերացնել։ Փորձը ցույց է տալիս, որ կարգազանց անգիտակից հետիոտներին զսպելու ձևը ավաղ վարչական ներգործության միջոցն է։ Միայն վերջին մեկ ամսում մայրաքաղաքում վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել ավելի քան 300 հետիոտնի նկատմամբ։ Բարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները շարունակում են շուրջօրյա միջոցառումները մայրաքաղաքում, ինչի հիմնական նպատակներն են ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովումն ու հասարակական կարգի պահպանությունը։ Հանրությանը պարբերաբար տեղեկացվում է վարորդների կողմից թույլ տրված իրավախախտումների վերաբերյալ վիճակագրություն, բայց երթևեկության մասնակիցներ են ոչ միայն վարորդները, այլև հետիոտները։ Երթևեկության ընթացքում հետիոտները նույնպես պետք է պահպանեն կանոնները։ Փողոցը պետք է անցնել հետիոտնային անցումներով, գետնանցումներով եւ վերգետնյա անցումներով։ Այս ուղղությամբ նույնպես պարեկներն իրականացնում են համապատասխան ծառայություն։ Փողոցը չթույլատրված վայրով անցնողները զգուշացվում են, որոշ դեպքերում տուգանվում։ Միայն մեկ ամսում հոկտեմբերի 13-ից նոյեմբերի 12-ը Երևանում կազմվել է հետիոտնի կողմից երթևեկելի մասերի հատման կանոնների խախտման 315 արձանագրություն։ Երթևեկության հարգելի մասնակիցներ, վարորդներ, ուղևորներ ու հետիոտներ, ձեր իսկ անվտանգությունից ելնելով պահպանեք ճանապարհային երթևեկության կանոնները։ Ոստիկանությունը հետևողական է։ Եվ կրկին նախազգուշական մի տեսանյութ, որը վերաբերում է խարդախությանը։ Այս հանցատեսակի յուրաքանչյուր ենթատեսակ իրականացվում է հատուկ մշակված մեխանիզմով, որից պաշտպանվելու լավագույն միջոցը տեղեկացված լինելն է։ Հերթական մեխանիզմի մասին է մեր թեմատիկ անդրադարձը։ Բազմիցս անդրադարձել ենք խարդախությանը, որը սեփականության դեմ ուղղված հանցագործություն է։ Խարդախությունը խաբեությամբ կամ վստահությունը չարաշահելու եղանակով ուրիշի գույքի հափշտակությունն է կամ ուրիշի գույքի նկատմամբ իրավունք ձեռք բերելը։ Մեր օրերում, երբ ֆինանսական գործարքների մեծ մասը հնարավոր է կատարել առցանց, հանցավոր հակումներ ունեցող անձինք ուրիշի գույքին խաբեությամբ տիրանալու նպատակով մտածում են արժանահավատ մեխանիզմներ օգտագործելով համացանցը։ Ներկայացնենք տարածում ստացած խարդախության մեխանիզմներից հետևյալը։ Խաբեությամբ շահույթ ստանալ ակնկալողները սոցցանցում, այսպես ասած, բացում են վարկային կազմակերպությունների էջեր տարբեր անվանումներով, որոնցում տեղադրում են գայթակղիչ հայտարարություններ ցածր տոկոսներով վարկեր տրամադրելու վերաբերյալ։ Բացի այդ, նշում են, որ վարկ են տրամադրում նույնիսկ այսպես ասած սև ցուցակում հայտնված անձանց։ Այդ հայտարարությունները տեսնողներից ոմանք սոցցանցով կապվում են այդ էջերի օգտատերերի հետ։ Վերջիններս վարկ ստանալու նպատակով իրենց դիմաց անձանցից անձնագրի լուսանկարները
վարկը ստանալուց հետո հայտնում են, որ վարկը իբր հաստատվել է, սակայն կտրամադրվի, եթե նրանք նախապես որոշակի գումար վճարեն, ասենք 18, 20 կամ 30 հազար դրամ։ Հաստատված վարկի մասին սուտ տեղեկությունից խաբված քաղաքացիները համաձայնում են վճարել։ Նրանց տրամադրվում է բանկային կամ էլեկտրոնային հաշվեհամար, որոնց նրանք փոխանցում են այդ գումարները վարկը ստանալու ակնկալիքով։ Այնուհետև նամակները կամ մնում են անպատասխան, կամ այդ էջերը ջնջվում են։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հորդորում է զերծ մնալ նմանատիպ գործարքներից եւ չընկնել ծուղակը, իսկ եթե արդեն տուժել եք, դիմեք ոստիկանություն։ Ոստիկանության ջանքերի շնորհիվ հայրենիք են վերադարձել արտերկրում առանց խնամքի մնացած անչափահաս քույրեր։ Դուք կարող եք դիտել մեր վերջին տեսանյութը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Վերջերս Ռուսաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանություն էր դիմել Մոսկվայի մի բնակչուհի եւ հայտնել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացած եղբոր եւ նրա կնոջ մահից հետո նրանց երեխաները գտնվում են իր խնամքի ներքո, եւ որպեսզի նա կարողանա ստանձնել անչափահասների խնամակալությունը, գործընթացն իրականացնելու համար անհրաժեշտ է, որ երեխաները գտնվեն Հայաստանում, իսկ Հայաստան վերադառնալու համար նրանք չունեն անհրաժեշտ փաստաթղթեր։ Այս տեղեկությունն անմիջապես արձագանք գտավ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում։ Ռուսաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանության ներկայացուցիչների հետ համատեղ միջոցառումներով ձեռք բերվեցին անչափահասներին Հայաստան տեղափոխելու համար անհրաժեշտ փաստաթղթեր։ Նոյեմբերի 11-ին ԱՊՀ անդամ երկրների միջև անչափահասներին իրենց մշտական բնակության երկրներ վերադարձնելու համաձայնագրի պահանջների համաձայն ոստիկանության անչափահասների հանցավորության եւ ընտանեկան բռնության կանխարգելման վարչության ծառայողները անչափահասներին Ռուսաստանից տեղափոխեցին Հայաստան եւ հանձնեցին Սպիտակի քաղաքապետարանի խնամակալության եւ հոգաբարձության մարմնի ներկայացուցիչներին։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության միջին խմբի թափուր պաշտոններում ծառայության անցնելու համար հրավիրվում են մինչև 35 տարեկան արական սեռիային քաղաքացիները, ովքեր անցել են պարտադիր զինվորական ծառայություն, ունեն բարձրագույն առավելապես իրավաբանական կամ մանկավարժական կրթություն, անձնական հատկանիշներով առողջական վիճակով եւ ֆիզիկական պատրաստականությամբ ունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտականությունները։ Ծառայության անցնելու համար կարող են դիմել նաեւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության զինվորական ծառայություն անցած վերջին 5 տարվա ընթացքում ծառայությունից ազատված արական սեռի նախկին ծառայողները։ Ցանկացողները կարող են դիմել ոստիկանության Երևան քաղաքի վարչության կադրերի եւ անձնակազմի հետ տարվող աշխատանքների բաժին, քաղաք Երևան, Խանջան 51, կամ զանգահարելով 010 59 69 91, 010 59 62 20, 010 59 62 86, 011 56 14 14 հեռախոսահամարներով։ Յուրաքանչյուր աշխատանքային օր ժամը 9-ից 17-ը։